Քնչական կոմիտեի դիմաց զոհված զինծառայողների այն ծնողներն են, որոնց Եռաբլուրում բռնության էին ենթարկել։ Եկել են տեսնելու այն ոստիկաններին, որոնք բռնի ուժ էին գործադրել։ Ծնողները սեպտեմբերի 20-ի գիշերը հերթապահել էին Եռաբլուրում, որպեսզի թույլ չտային, որ Նիկոլ Փաշինյանը այցելեր զինվորական պանթեոն։ Բայց սեպտեմբերի 21-ի առավոտյան ոստիկանությունը ուշ կիրառելով ծնողներին հեռացրել էր Եռաբլուրից և տեղափոխել ոստիկանության բաժին։ Ծնողների խոսքով մինչև այս պահը առերեսում է եղել 4-5 ոստիկանի հետ։ Հիմա ծնողները փորձում են հասկանալ, թե ով է տվել իրենց բերման ենթարկելու հրամանը։ Առերեսման ընթացքում մի քանի բերետավորներ ծնողներին ասել են, թե հրամանը տվել է Երևանի փոխոստիկանապետ Արտուր Խուդինյանը, սակայն Խուդինյանը սահերքել է ծնողների ներկայությամբ։ Անձամբ ինքը հենց որ մի քիչ առաջ դուրս էր, ասաց, որ ես տենց հրաման չեմ տվել։ Ասում են, որ հրահանգ չի եղել, որ ծնողներին այդ կերպ դուրս բերեն քարշ տալով, այդ կերպ ասում է, որ չի եղել հրահանգ։ Եվ նաև հակասում է իր ասածին, որ ոստիկանները, երբ որ վարվել են ծնողների հետ այդ կարգի, իրանք են որոշել այդ պահին, ոնց վարվեն ծնողների հետ։ Ասում են, որ անցնի գնա, ոչ մի բանի մասին չխոսի, ձայն չհանենք, դրա համար այսքան ձգձգում են անիմաստ տեղը, ինչ որ մեկը ասել, ամյուսը չի ասել, մեկը մեկի վրա է ակցում։ Եռաբլուրի միջադեպից հետո հարուցվել է քրեական գործ, անցել է 5 ամիս, բայց մինչև օրս պատասխանատվության ենթարկվածներ չկան։ Ծնողները պահանջում են, որ կատարվածի համար պատասխանատվություն կրեն բոլորը, և հրաման տվողները, և հրամանը կատարողները։ Արփյում Ռադյան, ժամը 3:00.